հասցրեցի քեզանից թույլտվություն հարցնեմ, նոր գնամ գյուղ։ Մամ, քուրը դեր վատ, ասենք ու պապան չէր թողնում, պիտի չգնա իրա։ Մամ, բա երբես մարակրոջից հետ ես ծանոթացնելու։ Այսքան տարիների ընթացքում տարապեցի, բայց այդպես էլ չկարողացա ձեզ սովորեցնել, որ հաց ուտելիս չեն խոսում, գերեք։ Այսինքն, չէ զարմանում, որ գյուղ էի գնացել։ Բայց ինչ կա զարմանալու, քույրդ էր, հիվանդ էր, գնացիր, տեսար, վերադարձար, հետո ինքան գործ ունեմ, վարդ, հարցեր տալու փոխարեն լավ կլինի, հացը ուտես։ Սենց լավ ատյանք։ Շատ։ Լավ ա, չէ երեխեք ջան։ Երեք։ Ես իմ ամուսնին չեմ ճանաչում։ Ապան երեկվանից ոչ նորմել բաներ անում, ավելի շուտ ասում։ Մաքսի սենյակում էր քնե, երևի դրանից այդքան հանգիստ իրան պահում։ Մի շատ ինչ կապ ունի, երեկ զանգեց, իմացա, որ սպան ես տեղը, ասեց, որ ձեզ է տուն ա վերադառնում։ Բայց երբ մենակ վերադարձավ ու ես հարցրեցի ինչի ամենակ, ինքը տենց էլ իմ հարցին չպատասխանեց։